Hvordan ser dere det slags armena gorket og gam dragon ge dragon jes mak khagam im geroch het shasim jes sor khagam poligon kam urish dashton tak jes naset ink im dashtits helela jes ma iran drop katam shas hesa unso ta hesa մենք հիմա կմտնենք իր այդ պլատո դաշտում խաղանք։ Հեսա կտենանք։ Եվ ուզում եմ ասել, որ դնեք շատ լայքեր, ժողովուր ջան։ Սի ես ենք իմ դուրը չի գալի, բայց տեղ չկա, պատկերացրեք։ Նա միշտ տեղ լինել է, ես մտ մտնեմ իմ գարաժ։ Իմ գարաժում տենա միշտ կարամոն է։ Իսկ ասած ես երեկ եմ իմ կանալը բացել, խնդրում եմ գրանցվեք իմ կանալներում, դրեք լայքեր։ Ես դնենք այսի, դնենք շիգան։ Լի թող են գրում ակամ ունդը ինչ։ Լավ, հատանք բիտվա իրա։ Հողոր ճան ես որ խաղալու ենք, էլ եմ կրկնում պալիգոն դաշտում, տասը տալելու վլավները, բայց ոս տենում ենք տեղ չկա։ Ոնց որ արդեն կա, մա մտնում ենք մենք խաղալու։ Ժողովուր ջան, մեր մոտ հիմա մենք խաղում ենք, ոնց տենում ենք, այ ոտ էս տուրբոն որ կա, այսի մեր ընկերն է, մենք իրան հիմա չենք խաղում։ Մալատեց իզիդանել եմ մեկ էր արե։ Սին գիտեք ոնց շատերը ադեկվատ ոնց որ են, ոչ մեկ էտ չի համաձայնվում, ոչ մի բան։ Լավ, դայինք։ Ոս տենում եք, ադեկ մտներին նայք, սինք հասարակ իմա մեր մոտ խաղը, բայց ինքը նարվումա, ինչ ասես չի անում, չարած, լավ, ես կան է վերջացնում եմ իմ վիդյո, կարելի ասել, խնդրում եմ դրեք լայքեր, 150 լայքից հետո կա հաջորդ կնկարեմ ձեր համար զլպը, զլպը կգցեմ սայ, կգցեմ YouTube, դուք կտենակ, ու խնդրում եմ մեկ էլ գրեք, որ մասը ձեր դուր եկա, որ մասը դուրը չեկա, ձեր ասնը, կգցեմ շատերի մոտ կա, որ ասենք հասկանում չի գալի, մասը դուրը գալի, ասենք, որ ես իմանա, ասենք, օրինակ, կարամ նկարեմ, կարամ չնկարեմ, լավ, ձեր հետ էր արմենը կամ դրակոն կե դրակոնը, եթե ձեզ դուր եք ավել եմ ասում, դրեք լայքեր, վերջ, պսեն, պակա-պակա։